Պարոն Աբրահամյան, ինչ է կարծում Գարիկ Գալեանի նկատմամբ այս քայլերով, ինչի են ուզում հասնել իշխանությունները? Իշխանության ձեռագիրը, կարծում եմ, այս 5 տարիների ընթացքում մեր հանրության համար եղել է շատ հստակ։ Իշխանությունը շուտ այլանդակություն իրականացնել է հանրային կամ քաղաքական ակտիվություն նվազեցնելու ժամանակ որևէ բանի առաջ կանգ չի առնում, և սա այդ դրսևորումներից մեկն է։ Մի փուլում կարող ենք ունենալ քաղաքական գործիչներ, մի փուլում կարող ենք ունենալ զինվորականներ, այս փուլում դրսևորվել է Գարիկի նկատմամբ, որտեղ Գարիկը նաև ներկայացնում է հասարակական կազմակերպություն, որը դաշտում բավականին ակտիվ է, իրենց որպես քաղաքացի իրենց հստակ դիրքորոշումներ ունեն, որը բնականաբար իշխանությանը որևէ ձևով չի բավարարում, և ցավով պետք է արձանագրեմ, որ այսպիսի դրսևորումները անընդհատ հանդիպելու են ամենատարբեր մարդկանց նկատմամբ։ Ինչ է կարծում, գուցե պաշտպանության նախարարության մոտ իրականացված այդ գործողություններից հետո որոշեցին լրացնել զոհվածների ծնողներին? Գարիկ Գալեանի և նրա ընկերների, համախոհների, գաղափարակիցների պայքարը դրվագային չի դրսևորվում։ Նրանք ամենատարբեր ժամանակներում արտահայտվել են, և նրանք իրենց վճռականությունը այս պայքարում հայրենիքի պաշտպանության և նաև իրենց զավակների, այսպես ասեմ, պատվի և արժանապատվության պաշտպանության ժամանակ անընդհատ արտահայտվել է, և չեմ կարծում, որ սա մեկ կամ երկու դրվագով կամ նրանց մեկ-երկու ակտիվությամբ է պայմանավորված։ Նրանք մշտապես ակտիվ են, և համոզված եմ, որ Գարիկի նկատմամբ այս քայլը նրա գաղափարակից ընկերների և այն հասարակական կազմակերպության վրա, որ ինքն է ներկայացնում, նրանց հետագա պայքարի մասով որևէ վատ ազդեցություն չի թողնելու։ Մենք տեսնում ենք, որ սա նաև առաջին դեպքը չէ, անընդհատ մարդկանց ձերբակալում են, կալանավորում են, այստեղ ծնողները նշում են, որ սա նաև նոր զիջումներին ընդառաջ է արվում, և պատերազմից 5 պակաս այսպիսի վարքագիծը առնվազն խոսում է հետապնդումների վերաբերյալ։ Բնականաբար այդ գործոնը կա, և այդ գործոնը կարելի է մշտապես քննարկման դնել, որովհետև իշխանությունը իր ծրագրերը իրականացնելու ճանապարհին անընդհատ փնտրում է և մարդավորսի է դուրս գալիս, շարքից հանելու կամ ճանապարհից հեռացնելու բոլոր այն մարդկանց, ովքեր կարող են խոչընդոտել, և բնականաբար այս պահի ցանկացած ակտիվ մարդ քաղաքական ուժ կլինի, հասարակական տարբեր խմբեր կլինեն, թե մեկ այլ միավորում, բնականաբար այս պարագայում ովքեր խոսում են ճշմարտության մասին, ովքեր խոսում են իրականության մասին, և ովքեր որպես իրավիճակի գլխավոր պատասխանատու հայտարարում են Նիկոլ Փաշինյանին, բնականաբար այս իրավիճակում Նիկոլ Փաշինյանը և նրա իշխանության համար կարծես թե խոչընդոտ են դարձել, հենց այդպիսին էլ հայտարարվել են։ Այնպես որ կարծում եմ, ոչ Գարիկի, ոչ առավել ևս այստեղ հավաքված որևէ մարդու համար իշխանության այս մոտեցումը որևէ անակնկալ չի եղել, բայց կարևորն այն է, որ մարդիկ պատրաստ են և գիտակցաբար են մտել այս պայքարի մեջ։ Պարոն Աբրահամյան, Արցախում ստեղծված դրության մասին հա մի փոքր խոսենք, նախագահական ընտրություններ են լինելու և այլն, ինչ ակնկալիքներ ունեք և արդյոք կարող է սա իրավիճակը ավելի լարել։ Արցախում իրավիճակը ծայրահեղ ծանր է երկու հիմնական գործոնով պայմանավորված։ Առաջինը դա արտաքին անվտանգային միջավայրն է, որն արտահայտվում է Հայաստանի և Արցախի առաջնագծի տարբեր հատվածներում հակառակորդի բավականին մեծ ուժերի կենտրոնացմամբ, շարժերով և բավականին մեծ թվով զինտեխնիկայի նաև ներգրավման առումով։ Ընդ որում, երբ որ խոսում ենք շարժերի մասին, դրանք չեն վերաբերում միայն հրաձգային տարբեր գումարտակ զորամաս հողակներին, զրահատեխնիկա, հրետանայի հրթիռային ուժեր, անօթաչու թռչող սարքերի բավականին մեծ ակտիվություն և այդպես շարունակ, ակնհայտորեն Ադրբեջանը փորձում է ազդեցություն ապահովել Արցախի ներքաղաքական նաև զարգացումների վրա, որպեսզի նաև ներսից փորձի կանխել դիմադրության այն օջախները, որոնք կարող են իրենց կարծիքով խնդիրներ առաջացնել։ Ադրբեջանը հրապարակային էլ չի խորշում հայտարարելուց, որ պատրաստ է իր խնդիրները լուծել նաև ուժի կիրառման միջոցով, և պատահական չէ, որ պաշտոնական բառապաշարը վերջին օրերին բավականին կոշտացել է և գրեթե բաց տեքստով սպառնում են Արցախին ուժի միջոցով ամբողջական վերահսկողություն նրա նկատմամբ հաստատելու վերաբերյալ։ Արցախում ընտրությունների ներքին գործոնը պայմանավորված է այն ուժերի վարքագծով, ովքեր մինչև այս հայտարարել են
սամանդրական կարգավիճակ տապալելու մասին, որտեղ դրանք զուտ հայտարարություններ չեն հավաքներ անցկացնելու վերաբերյալ, դեռ չեմ խոսում այն մասին, որ ռազմական դրության համապատասխան կետերը, որոնք ավելի վաղ հայտարարվել են եւ ընդհանրապես կապ չունեն այսօրվա գործընթացին հետ, այդ պատերազմյան ժամանակահատվածում են եղել, դրանք սահմանում են այս փուլում նաեւ հանրահավաքների սահմանափակում։ Գումարած այն, որ տարբեր դեմքեր նաեւ սահմանդրական կարգի տապալման մասին քոչեր են անում, բնականաբար երկու խոշոր խնդիր արդեն իսկ այդ առումով առաջացել է, եւ այս տեսանկյունից ցանկացած քաոտիկ բնույթի գործողություններ, անկարգություններ, իրավիճակը բախման տանող ցանկացած քայլ բնականաբար կարող է Արցախում շատ ավելի ծանր իրավիճակ ստեղծել։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ դրան զուգահեռ Ադրբեջանը հայտարարում է, որ ըստ անհրաժեշտության իր ներքին զորքերը մուտք գործեն Արցախ եւ այնտեղ կարգու կանոն կհաստատեն։ Այսինքն ակնհայտ է, որ իրավիճակը ծայրահեղ ծանր է եւ այսօր Արցախում ապրող մարդուց է կախված, թե ում կընտրի, ինչպես կարձագանքի փողոցային տարբեր զարգացումներ եւ առհասարակ Արցախի պայքարի այս գլոբալ գործընթացում ինչ ներդրում կունենան։ Բայց նույնպեսի լարված իրավիճակ է նաեւ Հայաստանի սահմանային, պարոն Աբրահամյան, Ադրբեջանը մի քանի օր առաջ հայտարարեց, որ եթե Զանգեզուրի, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը չլուծվի, իրենք կանցնեն B պլանի, հա, այսինքն միայն Արցախով չեն ցանկանում բավարարվել։ Պետք է հասկանալ, որ Արցախի ուղղությամբ ցանկացած զորաշարժ նույն անվտանգային խնդիրը ստեղծում Հայաստանի համար, ինչ Հայաստանի դեպքում կամ Հայաստանի տարբեր մարզերի ուղղությամբ տեղ ունեցող այդ շարժերը, այսինքն անվտանգային եւ նույն համակարգում գտնվող Արցախի եւ Հայաստանի համար առանձնապես մեծ չէ տարբերությունը, թե կոնկրետ որ ուղղությամբ է առաջնագծում իրավիճակը լարված։ Այս տեսանկյունից նաեւ պետք է նշեմ, որ Հայաստանը բնականաբար եւս ձեռք չի այն ռիսկերից, որի մասին ես խոսում եմ այս պայն Արցախի հետ կապված, որովհետեւ 44 օրյա պատերազմը ինքը արդեն իսկ ցույց է տվել, որ Ադրբեջանի նպատակը միայն չի սահմանափակվում Արցախով, եւ պատերազմից հետո Հայաստանի տարածքների բռնազավթումը, Հայաստանի տարածքային ամբողջականության ինքնիշխանության խախտումը, որը ըստ պաշտոնական նույնիսկ տեղեկությունների 150 քառակուսի կիլոմետր տարածք է կազմում, արդեն իսկ խոսում այն մասին, որ չպետք է միակ հարվածը սպասել կամ ակնկալել Արցախից։ Այսօր գլխավոր խնդիրը այն է, որ Ադրբեջանը դեպի Հայաստան իր ագրեսիան իրացնելու ճանապարհին փորձում է դա անել Արցախի միջոցով, եւ առաջինը փորձում է հարված հասնել Արցախի պետականությանը եւ Արցախում ապրող մեր հայրենակիցներին։ Խորհրդարանը նախագահ է ընտրելու Արցախում։ Մենք տեսնում ենք Սամվել Բաբայանի ժղաձգումները նաեւ որոշակի առումով քայլերը իշխանությունը զավթելու ուղղությամբ, այս առումով ինչ կարող եք ասել։ Անթույլատրել եմ համարում բոլոր այն գործիչների, խմբերի գործողությունները, որը ուղված են Արցախում անկարգությունների, բախումների, չեմ խոսում հայ հայրան թափելոն, հատկապես որ դրանք ուղեկցում են սամանդրական կարգի տապալման ուղված բավականին մեծ թվով հայտարարությունները, որոնք բավականին հստակ են եւ այդ մարդկանց դուրս են դրել օրենքներից եւ սամադրությունից։ Արցախի ուժային կառույցները եւ այսօրվա իշխանությունը, կառավարությունը հավաստիացրել է, որ ամեն ինչ անելու է սամանդրական կարգի պահպանման համար, եւ ամեն ինչ անելու է, որպեսզի Արցախում այս անցումային ժամանակահատվածը առավել սահուն լինի եւ հնարավորություն ստեղծվի դիմադրել։ Դա վերաբերում է եւ արտաքին թշնամիներին, եւ վերաբերում է ներսում ստեղծված աննախադեպ իրավիճակին, որտեղ այսօր Արցախում նմանը չունեցող իրավիճակ է, բլոկադայով պայմանված մարդիկ բարձ բուն իմաստով սոված են, շարժերը կարելի է ասել ամբողջությամբ դադարեցված են, առողջական որևէ օգնություն ստանալու հնարավորությունները կարծես թե արդեն սպառված են, եւ այս իրավիճակում անկայունությունը, ցնցումները ուղղակի հակացուցված են Արցախին, եւ դրանք կարող են կարճ ճանապարհ բացել դեպի Արցախի ադրբեջանացում։ Շատ ցավ եմ,
Կուտակումներ կան, Արցախում իրավիճակը վատ է, սահմանին տեսնում ենք, որ անգամ իշխանություններն են հավաստիացնում, որ կուտակումներ կան, զինամթերք է կուտակել ճշնամին, եւ երկրի ներսում այսպեսի պարակտում սկսել, այսինքն սկսվել է ուղղակի շարունակել, եւ հիմա էլ արժե զրկել զինվորների զոհված զինվորների հարազատներին, որովհետեւ թմրանյութ այնպիսի բան է, որի նկատմամբ հասարակությունը այսպես արհամարական վերաբերմունք ունի։ Գիտեք, խնդիրը այն է, որ այս պրոցեսը, որը մեկնարկել է 2018-ին Հայաստանում տեղի ունեցած քաղաքական պրոցեսներով, ամենատարբեր փուլերում, ըստ իշխանության քմաճուկների տարբեր դրսևորումներ է ունենում։ Մի փուլում դա արտահայտվում է քաղաքական գործիչների, մի փուլում զինվորականների, մի փուլում զոհված մեր հերոսների ծնողների նկատմամբ, ընդ որում սա առաջին դրսևորումը չէ։ Մենք տեսել ենք ամենավերջին համբարոյական դրսևորումները մեր հերոսների ծնողների նկատմամբ բռնությունից մինչև անազատության մեջ նրանց հայտնվել, եւ այս պարագայում սա այս իշխանության դեմքն է, կերպարն է, որը պետք է գիտակցել եւ նպատակահողված պայքար տանել այս իշխանության հեռացմանը, որովհետեւ այն քայլերը, որոնք նրանք են ձեռնարկում, դրանք վերաբերում են պետականության հիմնասյուների ոչնչացմանը, քայքայմանը եւ դրանով իսկ պետության գոյության, այսպես ասեմ, վախճանին։ Եվ այն, ինչ որ այսօր տեսնում ենք, ուղղակի դրա դրսևորումներից մեկն է։